Բոլորովին մեզ չէր սկայացավ հանդիպում պատգամավորության թեկնածու Արման Սահակյանի և Գյումրու ճարտարագիտական համալսարանի հանդույթի միջև։ Այդ հանդիման ընթացքում մենք համոզվեցինք, որ Գյումրիում հայտնվել է մարդ, որը իսկապես կարող է, իսկապես գիտի ինչ անել և նրա հետ կարելի է ճանապարհ անցնել։ Մենք ծանոթացանք Արման Սահակյանի ծրագրերին, հատկապես Գյումրի քաղաքի վերականգնման ասպարեզում նրա տեսլականին և համոզված ենք, որ պետք է պաշտպանել Արման Սահակյանի թեկնածությունը։ Ես կանգնած եմ Արման Սահակյանի կողքին, որովհետև նա այն քչերից է, ովքեր ոչ թե անիծում են խավարը, այլ փորձում են լույս վառել խավարում։ Մայիսի 6-ին յուրաքանչյուրի ձայնից է կախված, թե ինչպիսին կլինի Գյումրին։ Մասնակցեք ընտրություններին և քվեարկեք Գյումրու վաղվա օրվա օգտին։ Արման Սահակյան, գիտեմ, կարող եմ, կանեմ։ Յուրաքանչյուր ազնիվ գործ ինքն է իր համար ճանապարհ հարթում։ Այսպես կարելի է բնութագրել ազգային ժողովի պատգամավորության թեկնածու Արման Սահակյանի մուտքը Շիրակի մարզ։ Սա խոստովանում է նաև ինքը, Արման Սահակյանը։ Իմ համար էլ եմ ասում, ոնց որ Հայաստանի Հանրապետության ամեն տարածք հարազատ է և համարում եմ ես իմ հայրենիքը, ոչ ոք չի կարա ինձ որևէ գյուղ կամ քաղաք կամ այլ տարածք Հայաստանի ասի, որ ես ընդեղ ուտարեմ, այդ տրամաբանությամբ ես դարել եմ Շիրակի նախագահ, Շիրակի ստադիոն եմ սարքում, համարելով, որ հետ ամեն ինչը մեր բոլորին սա։ Այս մասին Արման Սահակյանը խոսեց Գյումրու ընտանեկան բժշկության կենտրոնում կայացած հանդիպման ժամանակ։ Մեծ վստահություն են է շնչում պարոն Սահակյանի վերաբերմունքը կապված ընտրախշավի հետ, կոնկրետ ես ինձ պետ չի ամսի 5, որ տրվում է բոլորիս մտածելու, վերլուծելու, ես արդեն իմ ընտրությունը կատարել եմ և հանրակուսակցության առումով և անձի առումով, և խնդրեմ դուք էլ կլսեք պարոն Սահակյանի, և եթե ինչ-որ հարցեր ունեք, խնդրեմ կտակ պարզաբանումներ կմտցնեք և ինքներդ կկողմնորոշեք ձեր հետագա քայլերի համար։ Այստեղ ևս բուժաշխատողների անմիջական մասնակցությամբ քննարկվեցին Արման Սահակյանի նախընտրական ծրագրին առնչվող հարցեր, իսկ Արման Սահակյանը ևս մեկ անգամ փաստեց, որ ինքը ամեն ինչ կանի դրական տեղաշարժեր արձանագրելու համար։ Ես քաղաքականություն չեմ մտնում, որպեսզի իմ բիզնեսներին տիրություն անեմ կամ ավել փող աշխատեմ, բոլորի աշխերի մեջ նայելով վստահ կարամ ասեմ, ես մտնում եմ, կարծում եմ, որ իմ գիտելիքները գոնե տնտեսագիտության վերաբերյալ և իմ փորձը, որը բավականին արդյունավետ է եղել, փորձել եմ օգտագործել, որպեսզի մեր հայրենիքում ինչ-որ բան կարողանամ փոխել։ Ընտանեկան բժշկության կենտրոնի աշխատակիցներին հուզող կերխնդիրը դեպի կենտրոն տանող ճանապարհի հարցն է, որը հիմնանորոգման կարիք ունի, ու ըստ նրանց այս խնդրի պատճառով հիվանդները չեն հաճախում կենտրոն։ Խնդիր պարզ է և հստակ, այն դուք եք ասում, որ ավելորդ խոստումներ են տվել, դրա համար չեմ ուզում խոստումներ տալ, հետո ասեք ես մեկն եկավ խապես գնաց, բայց հույս գոնե կա, որովհետև պրոցես կա շինարարության, բայց խոստանամ, որ ես հաստատ ամեն ինչ կանեմ վերանորոգելու կամ կվերանորոգեմ այս ճանապարհը, չեմ կարող, կարող խոստամ, որ կհիշեմ և կփորձեմ զբաղվել այս ամեն ինչով, բայց ավելնոր ցուց բաներ չեմ ուզում ասեմ։ Այս պարագայում Արման Սահակյանը Գյումրեցուց ակնկալում է վստահության քվե։ Ձեզ մենակ կարամ ինչ խնդրեմ, ես 8-ին օրը ակտիվ հետևեք, ամեն դեպքում ընտրությունները Հայաստանում և քաղաքում ձեր որոշումը կայացրեք դուք ձեր խիղճը ձեր ընտրությունը։ Կենտրոնի տնօրեն Արտուշ Ասատրյանն էլ փոխանցեց առողջապահության կազմակերպիչների միավորում հասարակական կազմակերպության հայտարարությունը։ Նկատի ունենալով, որ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը իր նախընտրական ծրագրում նախատեսել է առողջապահական համակարգի մեր ծրագրերին համահունչ բարեփոխումներ և առկա խնդիրների լուծման հստակ ճանապարհներ, հայտարարում ենք 2012 թվականի խորհրդական ընտրություններին առողջապահության կազմակերպիչների միավորում հասարակական կազմակերպությունը սատարում է Հայաստանի Հանրապետական կուսակցությանը և իր բոլոր անդամներին ու համակիրներին կոչ է անում իրեն ձգվեն տալ նրա օգտին։ Շատ շնորհակալություն։ Բարևեկակ։ Հաջողություններ ձեզ, պարոն Սահակյան։ Բավականին լավ կարծիք կազմեցինք, որ ոչ թե անբագուրգուր խոստումներ տվեց, այլ կյանքից վերցրած, ասենք, այնպիսի հնարավորություններ, որ հնարավոր իրականացնել իրենք։ Շատ հաճելի
տպավորություն թողես ծրագրի մասին, եթե իրականաց շատ լավ կլինի, իա որպես մարդեր, շատ հաջելի մարդեր, շատ խոսակցականը նորմալ մարդու, չգիտեմ ինչ կարող եմ ասել։ Լավ տպավորություն թողեց որպես անձնավորություն, եթե իրագործվի իր ծրագիրը, շատ լավ կլինի գյումրեցիների համար։ Շատ տպավորված եմ և իրոք շատ հպարտ եմ, որ նման թեկնածուի կողքին ենք։ Ես հպարտ եմ, որ Արման Սահակյանի կողքին եմ, որպես հաջողակ գործարար, մենք ողջունում ենք իր ծրագրերը և հուսով եմ, որ Գյումրիում մենք կհասնենք լավ արդյունքների, որ մարդիկ իրոք կզգան, որ արժանի թեկնածուի կողքին են, միանշանակ հավատում եմ, դե այն, որ ինքը հաջողակ գործարար է և իր գործերում արդյունքների հասել է, պիտի որ անպայման այդ նույն ուղղությամբ շարունակվի և նորից մենք կտեսենք այդ արդյունքները։ Եթե ինքը տեսից եկել է և մեր վերքերը տեսնելով ուզում է, որ մեզ օգնել, մենք իհարկե մեծ ուրախությամբ կընդունենք իրեն։ Եթե ինքն իր խոս գիտեն եղավ, ինչ որ ասում է, դա կատարի, ուրեմն լավ կլինի։ Ու չափից ավելի բարձր ինտելեկտով անձնավորություն է, կարծիքով Արման Սահյանը, ոչ միայն ինտելեկտով, այլև շատ ոլորտներում զարգացած, բազմակողմանի զարգացած ազնվորություն է։ Մենք հույս ունենք, որ ընտրվելով Արման Սահակյանը Գյումրի քաղաքի կողմից ազգային ժողովի պատգամավոր, հույսով ենք, որ ոչ մեկի սուսախապ չի անի և մինչև վերջ այդ 5 տարվա ընթացքում մենք շատ ուրախ կլինենք և շատ հպարտ, որ մեր Գյումրից ընտրված պատգամավորը մեզ սուսախապ չի արել։ Մի ոք լավ կարծիք եմ հավաքել իրեն մասին, ցանկալի կլինի, որ իրենպես պատգամավորը քաղաքին ինչ-որ լավ բան անի։ Ես կոնկրետ շատ հավատում եմ, վստահում եմ Արման Սահակյանին, ծանոթ եմ նրա վերելքի ուղին քրքին, որտեղ հստակ նշվում է քաղաքի զարգացման ռազմավարական ծրագիր, և չգիտեմ, կոնկրետ ես հավատում եմ և հուսով եմ, որ մեր համակաղակացիները ևս նրան կհավատան, մի ամուր կերպով ձայն կտա և մեր քաղաքը կտեսնենք հոգսերից ազատված։ Գիտեմ, կարող եմ, կանեմ։ Գիտենք, որ գիտեք մեր երազանքը վերածնված Գյումրի ունենալու։ Կարող ենք և պատրաստ ենք ձեր կողքին կանգնելու, որպեսզի իրագործվեն ձեր լուսավոր ծրագրերը։ Կանենք այնպես, որ վերջում միասին կարողանանք ամրագրել։ Գիտեինք, կարողացանք, արեցինք։ Ես գիտեմ, որ հավատում ես, հուսում եմ, որ կարողանաս, վստահ եմ, որ կանես։ Համոզված եղեք, որ ձեր ձայնը ծառայելու է Գյումրու լուսավոր ապագային։ Հավաքեք կշռադատված և իրատեսական ծրագրի օգտին։ Արման Սահակյան, գիտեմ, կարող եմ, կանեմ։ Խելացի լինելու արվեստնուշադրության արժանուն տեսնելն է։ Ազգային ժողովի պատգամավորության թեկնածու Արման Սահակյանն իր զարգացման ծրագրում տեսել է այն բնագավառները, որոնց զարգացմամբ Գյումրին վերստին բարարության ուղին կբռնի։ Ազգային ժողովի պատգամավորության թեկնածու Արման Սահակյանը դրանց մասին խոսեց գազամատակարարման, էլեկտրամատակարարման, սոցիալական ծառայությունների ոլորտների և բժշկական քոլեջի աշխատակիցների հետ թատրոնի դահլիճում կայացած հանդիպման ժամանակ։ Առաջին տպավորությունը, որ ստացել եմ, համեստ, բարձր ինտելեկտով, խոհուն մարդու տեսակն է, մարդ, որի խոսքը վճռական է, համոզիչ։ Ինձ հատկապես դուր է գալիս Գյումրու զարգացման տեսլականը, որը պատգամավորը ներկայացնում է տեսանելի և իրական։ Իմ կարծիքով ժամանակն է, որ մենք կարողանանք ճիշտ կողմնորոշվել և կատարել խելացի ընտրություն, մեր ձայնը տալով Արման Սահակյանին, մարդ, ով արդեն կայացած է, չունի անձնական ոչ մի ակնկալիք, ով ուզում է միայն լավ գործերով օգտակար լինել գյումրեցուն, ում ծրագրերն ու գործը շահեկան են լինելու բոլորիս համար։ Հարգելի Արման Սահակյան, ձեր գործը աշտար է, ճանապարհը լուսավոր, քայլեք անվարան առանց խոչընդոտների, ձեզ բարի երթ։ Ազգային ժողովի պատգամավորության թեկնածու Արման Սահակյանն ընտրել է նախընտրական պայքարի քաղաքակիր տարբերակը։ Նա խոսում է կատարված աշխատանքների և առաջիկա անելիքների մասին, զերծ մնալով ուրիշներին ուղված անհարիշ գնահատումներից։
Եվ այն պատգամավորության թեկնածուն կամ այն քաղաքական ուժը, որ թողած իր ծրագրերի մասին խոսում են ամենը ցեղ շպրտելով մյուս քաղաքական ուժերի նկատմամբ, հավատացեք խոսքիս, նշանակում են նրանք ասելիք չունեն, իսկ եթե ասելիք չունեն, նշանակում նաև անելիք չունեն։ Եվ այսօր դուք պատկերացրեք Արման Սահակյանի մեջ կանգնած է լինելու ամբողջ ճանրապետական կուսակցությունը, Արման Սահակյանի մեջ կանգնած լինելու քաղաքապետը, եւ արդյունքում մենք ունենանք այն, ինչին այդքան երկար ժամանակ սպասել ենք եւ երազել ենք։ Դուք իգտերդ կհամոզվեք եւ կտեսնեք, որ Արման Սահակյանը կլինի այն պատգամավորը, որը մենք երկար ժամանակ չենք տեսել ընդդրված Գյումրի քաղաքից։ Ուրեմն ես ձեզ բոլորիդ կոչ եմ անում եւ հորդորում եմ, երբ մտնեք ընտրությունների, ձեր ցանը տալիս եք հանրապետական կուսակցությանը եւ պատգամավորության թեկնածու Արման Սահակյանին։ Գյումրեցին գիտեքը նահատել խելքն ու շնորհքը։ Անցնում են պարզապես տեղ զբաղեցնողների ժամանակները, որոնց գերնապատակը միայն սեփական բարօրության մակարդակի բարձրացումն է։ Գյումրեցին հոգնել է նրանցից ու ցանկանում է համընդհանուրի շահերով ապրող ներկայացուցիչ ունենալ օրենսդիր մարմնում։ Անցած օրերի ընթացքում հանդիպումներ ունենալով պատգամավորության թեկնածու Արման Սահակյանի հետ, հատուկ քննրել են մեր խոսքը ասել, հավաստիացնել պատգամավորության մեջ թեկնածուին, որ նրա հետ ունեցած հանդիպումները անխախտ հավատ են առաջացրել մեր քաղաքի բոլոր մշակութային աշխատողների մոտ, որ գալիս է պատգամավոր դառնալու մի անձնավորություն, որը անելիք ունի, որը մեր քաղաքում իր ուրույն տեղն է ունենալու եւ մնալու է այս քաղաքի տարեգրության եւ կենսագրության մեջ։ Քաղաքի մշակութային բոլոր աշխատողները մի մարդու նման պաշտպանում են Արման Սահակյանի թեկնածությունը։ Խելացի մտքերն օգտագործվելով չեն մաշվում, այլ զարգանում են, հասունանում ու կյանքի կոչվում։ Ազգային ժողովի պատգամավորության թեկնածու Արման Սահակյանն առաջարկում է վերականգնել թեթև արդյունաբերության տեքստիլ արտադրության ոլորտը, տեղեկատվական ժամանակակից տեխնոլոգիաները զարգացնել տեղի երիտասարդ գիտական ուժի ընդգրկմամբ, ներգրավել զբոսաշրջիկներին, քանզի մեր վարկու պարկով, նիստուկացով, պատշաճ կերպով կարող ենք ներկայանալ աշխարհին և օդային էժան փոխադրումներ ապահովել։ Ասեմ, որ բավականին լավ տպավորություն ստացա, թեկնածուն խոսում էր շատ ինքնավստահ, համոզիչ, հիանալի ծրագրեր ունի, և եթե այդ բոլորը ի կատարածվեն, ուրեմն իրոք Գյումրին կդառնա այն Գյումրին, որի մասին երազում է յուրաքանչյուր գյումրեցի։ Ժողովուրդն է լավ է տրամադրված, ցանգալի է, որ ժողովուրդը ճիշտ կողնորոշվի, կանգնի թիգունք մեր Արման Սահակյան։ Պատգամավորության թեկնածու Արման Սահակյանը ինձ վրա, ինչպես նաև ամբողջ ժողովրդի վրա, Գյումրվա ժողովրդի վրա թողել է գիրք, գրագետ, կարող մարդու տպավորություն։ Ես ինքս ծանոթ եմ նրա ծրագրերին, կանգնած եմ Արման Սահակյանի կողքին, պատգամավոր ընտրվելով նա կարող է զարգացնել քաղաքի արգ ոչ մի անգամից, ոչ մի օրում, աստիճանաբար անպայման Գյումրին կսարքանա։ Բավականին լավ տպավորություններ եմ ստացել, ահա լուրջ մարդ է, գործի տեր անձնավորություն, խոսքերը աջուցախ չի շռայլում, թվում եմ ինչ-որ խոստացել է կանի։ Դե գիտեք, ինքը արդեն առանց ընդրվել է որոշ աշխատանքներ տալ է Գյումրի քաղաքի համար, իմ կարծիքով եթե ընդրվի, առավել եւս ինչ-որ բաներ կանի, հուսանք լավ կլինի։ Իր տարիքի համեմատ ինքը շատ լավ գործեր է կատարել, ու պետք է ընդրեմ նիժան, անպայման։ Խելքի բարձրությունը պետք է չափել նրան նետած ծվեր երկարությամբ։ Ազգային ժողովի պատգամավորության թեկնածու Արման Սահակյանը երկարաստվեր ապագայի ծրագրերը առաջարկում։ Արման Սահակյան, գիտեմ, կարող եմ, կանեմ։